Այսինքն դուքտար ագրեսիոնը նայեք, ես որևէ մենք քննադատություն չենք հուսափում, քաղաքական զարգացումներ առաջ են ընթանում, կարող է 20-30 տարի առաջ, նաև դա ովքեր որ եղել են այդ իշխանության մեջ, ով երեք կոալիցիայի, կարող է բաստողումներ ունեցել, կարող է նաև հանրապետականն է եղել, բայց 90-ական թվականներին հանրապետականը չի եղել կոալիցիայի մեջ, ես չեմ գիտեմ, 90-ականների վերջում է եղել, դա 20 տարի, հիշում եմ որ դրանք պետք է նաև փոքր դերույթյան ենթարկեն, թե ով եթե կան որևէ բաներ, որոնք որ կարելի էր բարձրացնել, չի բարձրացնել, դա ամոթ չի, որպեսզի ընդունվի նաև տվյալ կուսակցության կողմից, որը այսօր իշխանության գլխում է։ Հիմա դուք համոզվե՞ք ելույթ։ Ես ասում եմ, նա կոնկրետ եթե դնեմ փաստը, թե ինչին է վերաբերվում հարցը, մենք այդ հարցերին անդրադարձ կանանք։ Անջելեք, որ նախագահի ձեր թեկնածուն այդ փաստերը ներկայացնի։ Դուք գիտեք, ընդհանուր երկրի ժամանակ որտեղ եղել են բաստողումներ, եթե բնականաբար որևէ բաստողումներ եղած չներ նախորդ իշխանությունների ժամանակ, մենք այս փոփոխությունները բարեփոխումները չենք կատարի։ Եվ եթե դուք ուշադրություն եք դարձնում այդ տարիներին, իշխանության գլուխ և պատասխանատվությունը չի գրել հանրապետական իշխանությունը։ Դուք անթակ սլակ ուղում եք հրաշայական իշխանությանը, բայց հրաշը շատ վաղուց իշխանության չէ, մոտավես 20 տարի հանրապետականն է իշխանությանը։ Եվ 20 տարի հանրապետական իշխանությանն է չէ, և արդեն աշճարաբար այն բարեփոխումները, որոնք որ կատարվում են, դա հիմնադրման վերանկախ հանրապետության հիմնադրման բաստողումներն են, որոնք աշճարաբար վերապատրաստվում են։ Եվ նաև չեն մեղադրում են հիմնադիր քաղաքական ուժերի, որովհետև այն ժամանակ հնարավոր չէր մի անգամից 70 տարի սոցիալիստական երբից դառնալ ակտիվ կապիտալիստներ։ Դա ինչը պետք է ներդաշնակվեր այդ փոփոխությունները, և ես ընդհանրապես քաղաքական դաշտում կտրուկ և համարձակ քայլերին այդքան էլ կողմնակից չեմ, ամեն բոլոր փոփոխությունները պետք է ներդաշնակվեն։ Բոլոր հանրապետականները հիմա այսպես պաշտպանում արմենացիական թեկնածությունը, գովեստի խոսք են շռալում, հնարավոր է որ նախագահ դառնալով Սարգսյանը սկսի հանրապետականում էլ զտումներ անցկացնել, հեռացնել մարդկանց, ովքեր պատասխանատու են եղել են Բերլինյան պատերի և սոցիալական լարվածության։ Դուք գնում եք անիրական հեռանկարներով եք, դուք այսպես անիրականալի հեռանկարների մասին եք խոսում, նախ Արմեն Սարգսյանը ինքը անկուսակցական է, նա բոլորիս նախագահն է, և ինքը չէ զտող հանրապետական կուսակցությունը, նա իր սահմանադրական ֆունկցիաները պետք է կատարի, իսկ բնականաբար, եթե Արմեն նախագահը բանի առաջարկություններ, որ ընդունել է գլխավորության կողմից, մենք կլսվենք այդ գործին և բոլորս միասին կգնանք այդ գործին։ Իսկ Պտասարյան, իսկ պետք է արդյոք քսի հանրապետականի աշխատանքի պատասխանատվություն Արմեն Սարգսյանը, որովհետև այդ մասին հարց չէ, որ Արմեն Սարգսյանը խուսափեց այդ հարցը պատասխանել, թե հանրապետականի կատարած գործողությունների համար արդյոք ինքը ևս պատասխանատու իրեն համարում է, թե ոչ։ Ես չեմ կարծում, հանրապետության նախագահը պետք է լինի անկախ հանձնավորություն, անկախ անհետով է նրան առաջադրել, անկուսակցական, և նա ամբողջ ժողովրդի նախագահն է, և նա պարզապես պետք է հետևողական լինի, և ինքը բոլոր քաղաքական ուժերի դիսկորոշումներին կարող է ունենալ կարծիքը, ու մեկի համաձայն, ու չի համաձայն, բայց պատասխանատվություն ինքը երկրի պատասխանության կրողներից մեկը։ Իսկ վտանգավոր շրջան համարում եք այն ժամանակահատվածը, երբ նախագահը լիազորությունները վայր է դնելու և մինչև վարչապետի ընտրությունը, այդ բացը վտանգավոր է հանրապետական համար։ Ոչ, շատ ներդաշնակ։ Չեք վախենում այդ 8 օրում կորցնել իշխանությունը։ Այդքան էս վախկոտի տպավորություն թողում ենք այդքան ժամանակ, որևէ նման մտահոգություն չկա եւ անհանգստություն, դուք այդ հանգիստ եք ելել։ Պարոն Բաղդասյան, երեկ եթե շատ մազանի խոսել են մասին, որ եթե ազգային շահը պահանջի, ապա Սերժ Սարգսյանը կլինի վարչապետ, 16 քաղաքական եւ պետական կողմի տարբերությունը դա է։ Ինչպես է դրսեւորվելու այդ ազգային շահը, հա, այսինքն ինչպես է հասկացվելու, պահանջ կա ազգային թե ոչ։ Դուք ելքը կրկնվում եք անթակ, խոսում եք մի բանի մասին, որի քննարկումը չի եղել։ Համբեր եք, մեկ շտապի, մի երկու օր է մնացեք, ընտրվի հանրապետության նախագահը, որից հետո մենք քննարկումներ կկազմակերպենք, թե ում պետք է առաջադրենք որպես հանրապետության վարչապետի թեկնածուը։ Այդ ժամանակ ձեր բոլոր հարցերի պատասխանները կլինեն։ Նման քննարկումներ չի եղել, իսկ մենք եթեներով հարցերի չենք պատասխանում։ Դեմ Էդվարդ Շարմազանը պատասխանել է։ Էդվարդ Շարմազանը դուք ունել են ընդհանուր պատասխան։ Երեկ էլ ես երկի հարցին, երբ որ հարց ուղղվեց, և նշվեց Սերժ Սարգսյանի անունը, և անկախ նա այդը ո՞ւմ անունը կնշվեր, Սերժ Սարգսյանի, իմ, թե մյուսի անունը, պետք է ինչեր պատասխանը, այո,
Եթե մեր անվտանգության շահերի ձեռներով, մեր շահերի ձեռով մենք գտնենք տվյալ տեխնացիան, որ այսօր կարող է այս ռեկը ստանձնել, մենք կարաշադրենք այդ տեխնացիան։ Դա կլինի Սերժ Սարգսյանը, թե մեկ այլ տեխնացիան։ Բայց քանի որ մենք դեռ տեխնացիաների անուններ չենք քննարկել, ես ժամանակավորապես համարում այդ մասին խոսքը։